sunspecialist.com. Good evening, իրադարձ չունից, եւ այսօր շատ մարդիկ հարց են տալիս, թե ինչու են այդ հանցագործները ավտոմատներով շրջում Երևան քաղաքի մոլներում, եւ ինչի շահույթները չեն կասեցնում նրանց երթը։ Ես ուզում եմ ասել, որ սրա համար կա շատ կոնկրետ բացատրություն։ Ես համոզված եմ 100%-ով, որ այդ ռազմորկայի մասնակիցները վերջին ընտրություններում դրջագում ծառայություններ մատուցել հանրապետական կուսակցությանը եւ ըստ էության նրա քաղաքական հենարանի դերն են կատարում, այնպես որ նրանք իրենց զգում են ինչպես իշխանության մաս, իրենց զգում են որպես ինչպես եւ կա հանրապետական կուսակցության հենարան, եւ որևէ զարմանալի արձանագրում չկա Հայաստանի քաղաքացիների համար, որ մարդասպանները Հայաստանում կարող են ազատ շրջել։ Դուք գիտեք, որ մարտի 1-ի սպանության հեղինակները մինչև այսօր են ազատ շրջում են Երևանի փողոցում, Հայաստանի հանրապետությունում, եւ ոչ ոք չգիտի, թե այդ անգամ նրանք երբ կսկսեն կրակել։ Եվ դեպ ուզում եմ նաեւ ձեր ուշադրությունը հրավիրել այն փաստի վրա, որ ՑԻՏ մահանունով մի անձնավորություն, որը ընդամենը տարիներ առաջ հետախուզվում էր կեղծ փաստաթղթերով գույք մասնավորեցնելու հետ կապված, հետախուզեցին, և ըստ ամենայնի հայտնաբերեցին և որոշեցին տեղափոխել ոչ թե Լուբարաշեն քրեատատարական հիմնար, այլ Երևանի ավագանի։ Այնպես որ ինչ-որ տեղի է ունենում մեզ համար ցավալի տրամաբանության շրջանակներում, և թույլ տվեք նաև համոզմունք հայտնել, որ կոնկրետ երեխա քարակուսները ուղարկի, եթե ոչ ուղարկի, առնվազն անուղարկորեն խորքում կապ ունեն Ալավերդու քաղաքապետի նոյեմբերի 5-ին կանանալի ընտրությունների հետ։